սիրելի սովորողներ, ես գտնվում եմ Եղիշե Չարենցի տուն-թանգարանում, ինչն ամենևին պատահական չէ։ Այս ուսումնական տարին ազդարարում ենք մշակութային կրթության տարի, այն նշանավորելով բազմաթիվ միջոցառումներով, մրցույթներով ու ցուցահանդեսներով։ Եղիշե Չարենցի տուն-թանգարանը, ինչպես եւ մեր մյուս թանգարանները, նաեւ թատրոնները, համերգասրահները, արգելոց-թանգարանները լինելու են դպրոցականների այցելության, նախագծային ուսուցման միջոցով տեղում գրականության, պատմության, մյուս առարկաները նոր անկյան տակ բացահայտելու, սովորելու եւ իմաստավորելու վայրերից մեկը։ Հենց այս միջավայրում է, որ զարգանում են մեր ինքնուրույն միտքը, քննադատական մտածելակերպը, ձևավորվում ենք մենք որպես քաղաքացի մեր արժեքներով ու դիրքորոշումներով։ Մշակույթն ու արվեստն են, որ բացում են մեր երևակայության սահմանները, թույլ տալիս երազել, ձևակերպել մեր երազանքները ու գնալ դրանց հետևից։ Կրթություն մշակույթ ամուր կապը ձևավորելու ենք առաջին դասից մինչև ավարտական վերջին դաս, նորովի զարգացնելով նաև միջոցառումների անցկացման մշակույթը դպրոցներում։ Այս տարվանից 10-րդ դասարանում կսկսենք ուսումնասիրել արվեստարարական, որը հանրակրթության նոր չափորոշչի կարևոր բաղադրիչներից է, եւ անկախ մասնագիտական կողմնորոշումից օգնելու է լինել նախաձեռնող եւ ստեղծագործող։ Նախատեսում ենք ունենալ արվեստի օր, որտեղ դպրոցները կներկայացնեն իրենց մշակութային կրթության նախագծերը, իրականացնելու են կրթամշակութային նախագծերի մրցույթ, թատերական շաբաթ, թանգարանային օրեր, բոլոր մարզերում եւ Երևանում կիրականացնենք մշակութային էքսպոներ, որտեղ մեր մշակութային հաստատությունները հանդես կգան իրենց տաղավարներով, իրենց խաղացանկերի եւ ցուցադրությունների ներկայացմամբ, իրազեկելով դրանց մասին դպրոցականներին, ծնողներին եւ ուսուցիչներին։ Կիրականացվեն ուսուցիչների եւ մշակութային հաստատությունների աշխատակիցների համատեղ վերապատրաստումներ, աշխատելու ենք հետադարձ կապի ակտիվ ռեժիմով, կիրառելով շփման տարբեր հարթակներ։ Դե իսկ սեպտեմբերի 21-ին, մեր պետության անկախության օրը, ականատես կլինենք Հայաստանի պատմության թանգարանում մի շատ կարևոր ցուցադրության բացման՝ Անահիտից Մարիամ, Մայր Աստվածություն խորագրով, որտեղ հնարավորություն կունենանք դիտելու եզակի նմուշներ, այդ թվում բրիտանական թանգարանում պահվող եւ մեզ այցելող Անահիտ Աստվածուհու հարձանից պահպանված մասերը։ Վստահ եմ, ցուցադրության 6 ամիսներին յուրաքանչյուրը հնարավորություն կունենաք այցելելու թանգարան։ Սիրելի ուսուցիչներ, դասախոսներ, ինչպես նախընթաց տարիներին, այս ուսումնական տարին ևս մեկնարկում ենք շարունակական բարեփոխումների ընթացքով, ամրացող համոզմամբ, որ զարգացման ամենաուղիղ ճանապարհը որակյալ կրթությունն է։ Բարեփոխումներն իրականացվում են թե բովանդակային, թե ենթակառուցվածքային մակարդակներում։ Կառուցվում, վերակառուցվում, նոր գույքով եւ սարքավորումներով են հագեցվում մեր դպրոցներն ու մանկապարտեզները, քոլեջներն ու ուսումնարանները։ Արդեն պատրաստ է ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագծի հայացակարգը, որը հետագա տարիներին իրագործվելու է, դառնալով գիտակրթական նոր միջավայր, որտեղ կսահմանվեն բարձրագույն կրթության եւ հետազոտության նոր չափանիշներ եւ նշաձողեր։ Հանրակրթության պետական չափորոշիչը այս ուսումնական տարում գործելու է արդեն 7 դասարաններում, գրեթե բոլոր առարկաների համար տպագրվել են նոր դասագրքեր, փոխվել է ավարտական քննությունների ձևաչափը, մանկավարժներին շարունակաբար խրախուսելու, կարողությունները զարգացնելու մեխանիզմներ են մշակվել, ուսանողներին, երիտասարդ գիտնականներին տրվել են նոր հնարավորություններ, շնորհիվ այն բարեփոխումների, որոնք ակտիվորեն իրականացվում են։ Բարեփոխումների ճանապարհը դյուրին չէ։ Այս փուլում մենք անցնում ենք խոչընդոտներով լի ճանապարհ եւ որևէ հաջողություն չենք գրանցի առանց մեր ուսուցիչների, աշակերտների ու նրանց ծնողների, ուսանողների եւ դասախոսների, մեր գիտնականների եւ ուսուցական կառույցների անմիջական աջակցության։ Շնորհակալ եմ յուրաքանչյուրի ջանքի ու նվիրումի համար։ Առանձնահատուկ ուզում եմ շնորհավորել առաջին դասարանցիներին եւ առաջին կուրսեցիներին, որոնց համար ուսումնական տարին նաեւ կյանքի նոր փուլի սկիզբ է։ Սովորելն ու ուսումնասիրելը աշխարի ամենահետաքրքիր զբաղմունքներից են։ Սովորեք հաճույքով, դժվար հարցեր տալով, պրպտելով, սխալվելով ու սխալներից հետո ճիշտը գտնելով։ Շնորհավոր սեպտեմբերի 1։